Սերտի մակիսները մեղադրում են, ասում են այդ անկանխիկ ու մի խոսքով այդ գումարները նաև ծառայում են ընդդիմության շարժումներին, որ իշխանության դեմ բաներ շարժումներ ծավալ են, ակցիաներ անեն։ Ես ուրիշ բան եմ, անկանխիկը, հա, անկանխիկ լինի գումարներ ես վերա։ Անկանխիկը իհարկե ցանկացածտեղ կարող է ծառայել, որ դու անկանխիկը չեք տեսնում։ Ես վերջերս մի դեպք կար, երբ որ ես այսպես հարց առաջ քաշեցի, ասի, իսկ ինչի չէին դիմել համապատասխան մարմինի, ու այն մտածեին ինչու չեն դիմել, ասի, չեն դիմել նրա համար, որ համապատասխան մարմինին եթե դիմեն, ասեն, այս մարդկանց տեղափոխեք ինչ որ միտեղ, պետք ասեն որ կետից որ կետը տեղափոխեն եւ ինչ արժի։ Այդ ժամանակ արդեն գրանցվում է, չէ՞, որ մարդը այս Ա կետից Բ կետ է գնացել, վճարել է։ Նկատի ունեմ թափանցիկ տարբերակը հենց անկանխիկ փոխհարաբերությունն է։ Դուք եք համաձայն, որ ստվերային գումարներով ֆինանսավորումն դիմադի շարժումները։ Ես չեմ կարող նման կարծիք հայտնել, այդ կարծիքը կարող են հայտնել իրավապահ մարմինները եւ այն մարմինները, որոնք ԿՊԱ-ական падգամավորները, իրենք էլ են այդ կարծիքները հայտնել։ Ես չեմ, ինչ են շարքում կպատժեն, նկատի ունեմ, եթե մարդը եւ ԿՊԱ-ական падգամավորներն են հայտնում կարծիք, մեղադրում։ Օրենք են խախտել կամ օրենք չեն խախտել, թեկուզ վիճակագրությունով ցույց է տալիս ինձ ով են այդ գործողությունները արել, շատ ես համարում եմ, որ մեր պետական մարմինները պետք է այդ ամեն ինչը։ Ինչ են ձեթի մաքսները քննադատում, ասում են, չգիտեմ, սրբազան շարժումը, չգիտեմ, ովքեր են ֆինանսավորում, բեմի ոչ իրեմ ինչի փողը։ Ինտերը հասուն բավականին մեծ փորձ ունեցող երիտասարդեք եւ ես ձեզ լավ եմ ճանաչում։ Մենք բավականին շփումներ ենք ունեցել։ Դուք գիտակցություն ունեք, պատկերացնում եք բոլոր շարժումները, իհարկե շարժումները ֆինանսավորվում են, որտեղ այն մարդիկ, ովքեր որ դառնում են այդ շարժման առաջնորդները կամ նրանք են, հա, առաջնորդում այդ շարժումը, ինտերես դա գիտենք, որ նրանց ֆինանսական վիճակը շատ ողբալի վիճակում են շատերը։ Ինչպես օրինակ Նիկոլ Փաշինյանը 2008-ին կամ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը նաև դուք եք 2008-ին իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանը աշխատավարձով ապրող մարդ է եղել, Նիկոլ Փաշինյանը աշխատավարձով, եւ կարող են դրանից հետո նույնպես լինել առաջնորդներ, որոնք որ աշխատավարձով ապրած լինեն կամ իրենց ֆինանսական վիճակը այն ձևով չլինի, ոնց որ կարող է իմն է կամ ձերն է։ Դրա համար ես ասում եմ ձեզ, իհարկե որ պետք է տարբեր մարդիկ ֆինանսավորեն, իհարկե դա էլ պետք է պետությունը վերահսկելի դարձնի որոշ ժամանակ։ Իսկ որը արդյունավոր բան չեք տեսնում։ Ոչ, իհարկե ֆինանսավորելը պետք է նայենք այդ հենց կանխիկ, երբ որ դուք ասում եք, օրենքի խախտում է, չէ՞, X գումարից ավել իրավունք չունի։ Ես ասում եմ, պետության հետ կունենա խնդիր, թե չի ունենա։ Իսկ երբ որ մեկ ուզում է ինչ-որ մի շարժման գումար տալ, թող տա, բայց դա պետք է մենք հասկանանք, դա պետք է թափանցիկ։ Դուք որպես ես չէ, ամբողջ աշխարհը պետք է հասկանա։ Դրանով գնահատական է տրվում։ Նկատի ունեմ, երբ որ մի տեղ գումարներ է գնում եւ այդ գումարը չգիտես որտեղից է գնում եւ չգիտես ինչի վրա է ծախսում, դա անընդունելի է մի պետության համար, որը պետություն է կոչվում։